Գավառ խոշորացված համայնքում ամփոփում են փոփոխություն երիտասարդներից ծրագիրը։ Այն Բայազետ կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությունն է, նպատակը 15-ից 29 տարեկան երիտասարդներին համայնքային կյանքում ներգրավելը։ Ծրագրի առաջին փուլով 15 երիտասարդ գիտելիքներ են ձեռք բերել տեղական ինքնակառավարման համակարգի և քաղհասարակության գործառույթների վերաբերյալ զարգացրել հաղորդակցական հմտությունները։ Նրանցից 11-ը հաջողությամբ իրականացրեցին այդ նախաձեռնությունները իրենց իսկ վարչական շրջաններում ծրագրի մասնակիցների կողմից իրականացված համայնքային նախաձեռնություններին մասնակցել են ավելի քան 150 երիտասարդներ Գավառում գործող միջին մասնագիտական հաստատություններից, հանրակրթական դպրոցներից, տարբեր հասարակական կազմակերպություններից և ակտիվ երիտասարդական խմբերից։ Ծրագրի մասնակիցներն իրենց նախաձեռնությունները կյանքի են կոչել տեղական ինքնակառավարման մարմինների հետ գործակցությամբ և նրանց աջակցությամբ։ Իրականացրել եմ իմ ծրագիրը, որին մասնակցել են ծովազարդ միջնակարգ դպրոցի աշակերտները, թվով եղել են 23-ը։ Համագործակցել ենք համայնքապետարանի հետ, նրա շնորհիվ ստացել ենք ֆինանսավորում։ Հիմնական ծրագրերը ուղղված են երիտասարդության ներգրավվածությանը որոշումների կայացման ընթացքում, այսինքն այստեղ շատ ծերտ համագործակցություն է գնում տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Համայնքի տարբեր բնակավայրերում գործող երիտասարդական խմբերն այս ծրագրի միջոցով ծանոթացել են միմյանց հետ, ստեղծել երկխոսության հարթակ, սա ծրագրի առաջնահերթություններից էր։ Մենք կարողացել ենք ստեղծել հարթակ երկխոսության, որը Facebook-յան խմբի տեսքով է, որտեղ Գավառում ապրող երիտասարդները կարող են կիսվել իրենց գաղափարներով, գտնել գաղափարակիցներ և համատեղ որոշակի նախաձեռնությամբ հանդես գալ։ Big Talk ձևաչափով անցկացվող քննարկմանն էլ երիտասարդները գիտելիքներն ու կարողությունները զարգացնում են տարբեր ոլորտների առաջատար փորձագետների հետ շփումների միջոցով։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։